Բոլոր նրանք, ովքեր կդիտեն այս տեսանյութը, կխնդրեմ տարածեն այն իրենց էջերում։ Սիրելի վաղարշապատցիներ, այսօր նախընտրական քարոզարշավի վերջին օրն է։ Վաղը լռության օր է։ Դուք մի ամբողջ օր ունեք մտածելու կիրակի օրը կայանալիք ընտրությունների մասին։ Իշխանությունները, Նիկոլ Փաշինյանը, Քաղաքացիական պայմանագիրը և նրա սատելիտ Հանրապետություն կուսակցությունը փորձում են աշխարհին ցույց տալ այս ընտրություններով, թե Հայաստանի քաղաքացիները աջակցում են իրենց կողմից առաջ տարվող թուրքական օրակարգը։ Այս իմաստով շատ կարևոր է, որպեսզի դուք յուրաքանչյուրդ գնաք ընտրատեղամաս։ Գնաք ընտրատեղամաս հստակ օրակարգով, մերժելու թուրքական օրակարգը, մերժելու թուրքական շահերի սպասարկումը, մերժելու Նիկոլ Փաշինյանին և իր ուսապարկերին։ Ինքս չլինելով վաղարշապատցի, չեմ փորձելու ձեզ ուղղորդել, թե ում ընտրեք, բայց առնվազն չորս քաղաքական ուժի անուն կտամ, որոնց ընտրելու պարագայում կարող եք վստահ լինել, որ նրանք Քաղաքացիական պայմանագրի հետ չեն համագործակցելու և չեն սպասարկելու թուրքական օրակարգ։ Ահա այդ ուժերը. Մայր Հայաստան կուսակցություն, Հաղթանակ դաշինք, Ժառանգություն կուսակցություն, Հայրենիք կուսակցություն։ Ահա այս ուժերից որ մեկին էլ որ կընտրեք, վստահ եղեք, որ դեմ եք քվեարկելու թուրքական օրակարգին։ Արդեն ասացի, որ շատ կարևոր է, որպեսզի դուք գնաք ընտրատեղամասեր կիրակի օրը և ձեր ձայնը տաք հօգուտ Հայաստանի, ձեր ձայնը տաք հօգուտ հայկական օրակարգի։ Ընտրատեղամասեր գնացեք հստակ կարգախոսով. ոչ թուրքական օրակարգին, դեմ քվեարկելով Նիկոլ Փաշինյանին, պաշտպանիր Հայաստանը։